Καλή διερτάσα του στον ετέρας της. Βαφέτσα, ακούντικα, μούτσις, μούτσις. Φυσόγια, φυσόγια. Άι, εσ μεγνελκές. Πάπη κι χαμάρ, απρές. Εσ ελτάτη κι χαμάρ. Μάρα! Λόβι τσάρι, λόβι. Λόβι λάβα. Lobby lava, yes sir ma'am. Goşa kalo lilo, hiç hank? Yes. Hiso, şu lan gökti. Hey. Karı duyuyuz. Çe, toros yandı. Enger zaken yeri ort atadıra masi mazunu bıçanum e. Bıçanum e? Ha! Eksperimentalı şorre darnu, minçen kanelu. Toros yan, lısum es? Aytev bolorin asa, zaken asaç. Bıçanum e tok bıçana. Da inç aylı veşi viratın. Bah! İnçe, o ver. Artın koyu deriz. Vahı! Այսոր կիրակի երբ է կանգստանամ։ Ուզում ես անգստանամ։ Վերևի հարևանի տասա։ Thank you.
Լոհանում եմ։ Ես եմ ուզում։ Երեխաները կարծնանան։ Գոնի սապրվեմ։ Ինձանից հետո։ Ինչուր կկտրվի։ Եզիկը։ Երեխաները կարծնանան։ Սապրվում ու։ Համար դիպրես գիտես։ Գվար։ Հապեպա։ Սա ինչ է։ Գնա, ես քեզ եմ հարցում, սա ինչ է։ Պաքսի մատ։ Չեմ կարող։ Հանգստացիր։ Առանց քեզ չեմ կարող։ Խաչյան, հանգստացիր։ Դե, վառեցինք։ Հա։ Մի բան տուր։ Ինչ կա, ինչ տուր։ Ես մի գիլա շտապ պետք է բան չէ։ Ամբողջ պաքսի մատ այրվեց։ Մամա գնացեք լվացքեր, այս մի կողքնի երբոր թող լվացքեր, հայրիկին հանգիս թողեք, գնացեք, գանը, ես հայրիկին եմ ուզում, ասացի հանգիս թողեք, այսօր ես կողքնեմ լվացվել, դերերի հանգաս տոքոս մոգոս չխաղթեր, դե թրիք ես դերով։ Մարերի մեզ աղթեր։ Ելիշ։ Ես ինչ եկ ախորս տրամադրությունը կցեր։ Լավա եկ արկը բարձրացներ։ Եա, դու կցեք ես բարձրացներ։ Ոգ չույն։ Ոգ չույն։ Բարև դեզարն ենք այլիկրիչ։ Դեղում է։ Հա, ուրեմն Ֆրիդա ապացուցում էր, որ սերը։ Բարև դեզ։ Մինիստրի մոտ էիր։ Հա։ Ես ես կսպասեմ, լավ։ Ահա։ Մնաս մի կիլոմետր։ Շատ լավ է, արմեն շատ։ Հրաշք է, լստիր։ Ուրիշ դիրեկտորները ինչ են անում, երբ նրանց վերևի ծուպ են տալից, կամ կանչում են մինիստրություն։ Սիգարետ, վալիդոր, ես, 10 կիլոմետր, եվ ոչ մի ստրես։ Ես էլ նույն է չսկսեմ։ Դու ինչ ես անում, վերցրու հեծանիվը, փողոցում, կեզ համար կշի, դա ինձ է անհարմար, հեղինակության հարց է, ընդունարանում մի տղակար նստաս, տես ար։ Տեսա։ Վերցրու մոտը թող աշկատի, մի տարով, այս տարի ինսյուտ չընդունվեց, մայրը հարևանույիս է, շատ խնդրեց։ Ինչ ես դրել, գիտեմ, որ մի տեղ ունես։ Հենրիխ Կարապետովիչ, ես ձեզ մի քանի անգամ արդեն ասել եմ, ինձ մշտական աշխատող է պետք և գերադասելի կին,
Լավ կնե տարիքով։ Ինչու տարիքով։ Բարեխիղճ են։ Ա։ Հիմա ինչ է։ Չես ուզում մարդուն օգնել։ Էն օրեն մինիստրության Գևորգյանն ասում է, Արմենը բեխերը ներկում, հա։ Ես նրան ասի, դա պապագան է, ժառանգական։ Բա ո՞նց Արմեն ջան։ Մինչ եք ասում, բեղերի սապեմ։ Չէ։ Բա ինչ անեմ։ Այդ տղայինը դունին մի տարով թու աշխատի։ Լավ։ Ան Ռաման է ձեր մեքենան գել երիտասարդին աշխատանքի ընդունելու համար։ Ուր էիք փորձում ընդունվել։ Համասարան։ Բաժինը։ Բանասիրական։ Միավորները չերեկեցին։ Ոչ, ավելի ճիշտ ծանոթներիս միջնորդությունը։ Կարդում եք։ Այո, կարդում եմ։ Իդեպ շատ հետաքրքիր դիրք է։ Կարդացել եք։ Ոչ, ես լաբորատորիայի վարիչն եմ, որ ուզում եք ասել, չեք կարդացել, որովհետև լաբորատորիայի վարիչ եք։ Ես ճիշտ հասկացա։ Ինքպես հիմարը։ Գիտեք, չէի սպասում շատ սրամիտ էր։ Ոչ ոքի, ես հաճույքով կաշխատեմ ձեզ հետ։ Այդ դեպքում գնացինք։ Գնացինք։ Ուրեմն, Աննա, ինչպես որ պայմանավորվեցինք։ Ինչ երեկո, երավ։ Ինչ երումուր։ Ես երեկոյան պետք է հանդիպեմ։ Ճարը ծանոթն եմ խանութում, բաղի կապսը։ Ինչ ապսը չես չէ։ Այդ արումուր։ Բաղը ծանոթ եք։ Մի տաս րոպե։ Սպասիք, մի գուցե դուք նրա հետ ինչ-որ հույսեր եք կապել։ Հա։ Ոչ։ Ես ամուսնացած։ Ահա։ Ծանրակը շիր պատճառ է։ Սպասիք, սպասիք։ Չէ լինի թե մեր դիրեկտորը, հա։ Այսօր անձնավորություն է։ Լսեք, իսկ եթե ես հաղորդեմ Գենրիխ Կարպովիչին ձեր։ Չէ։ Ինչ է, չէ։ Ինչ եք հաղորդի։ Ինչու։ Ես այդպես եմ կարծում, անգամ համոզված եմ դրանում։ Ախ, այդպես։ Լավ։ Արմեն, ինչ է բատը։ Գլուխ սկպավ էտ։ Ո՞, դա եմ, էտ ինչ ես տեսել։ Ասում ես, տարիքով կանայք եմ պետ։ Այո, Հենրիխ Կարպովիչ, նրանք ավելի բարեխիղճ են և… Արմեն… Ապսոս չէ։ Կյանքը խորտակվում է, կլխարկն է ապսոսում։ Մեզ ինչ ես անում։ Կարծում ես ինձ սրանով կթողնեմ։ Ինքնաթիր չես նստում, որ չթողնեմ։ Բանտ ես նստում։ Կամաց, երեխաները կլսեմ։ Այդ ծոլակը մի օր կանձարտվի, թե ոչ։ Բարև, հերիք էր ավտով։ Բարև, Գևորգ։ Բարև, Արմեն ջան։ Ո՞նց դիրեմ, վատ եմ։
Դու ես ես, ինքը էլի, ես էլ դու դարպասը, դու ֆուտբոլիստը չկարող ունա 3 մետրից գոլ խմիտո, գետի դե մտրի ավելի լավ չկա, դարձ է դուրս գալիս։ Ինչի անու՞մ։ Ցոլակա, ցոլակա, ցոլակնով է դո։ Մեկ ցոլականունով ֆուտբոլիստ ունե գարարատումը։ Ցոլակա, քո տղան։ Ցոլակա։ Գևորջա։ Չի կոկնել դեր։ Ցոլակից։ Մի ռոպե արմիջա։ Ինչքամ կայլա դա, քաթը, մի ռոպե, մի ռոպե։ Բաթերի մի ռոպե, դո մամի կաթը դրեք, դո փոշա։ Բաթերի քարը դիտի դրա էսո, էյ։ Ինչ խոսա էլի։ Ձոլեկդ, արմիջեդ, քեզիրես դու յուրեկ աճո։ Ոստը, է։ Գագի քիդ քաղակ։ Հա, հա։ Գնաց, գնաց։ Արմիջա, ասել եմ ուկասը մայսան հարևանը ինի վեց քեզ ջիգար ու հարևան, չեմ ունեցել ու չեմ ունեն այ։ Գնաց, գնաց, գնաց։ Այստեղ ինչ է փնտրում։ Արդեն գտա։ Մեր, դա դեղա։ Ինձ։ Պապա, ի՞նչ շուտ անկարտի մեր։ Համար է, չէ։ Ես եմ ասում, շուտ արա։ Մեր, ես։ Ինչ պատահել։ Ինձ։ Ինչն է անհարմար։ Մեր։ Յուրե, չէ։ Ինձ։ Մեր, չէ։ Ինձ։ Չէ։ Միրո պետք է նշեմ։ Խնդրեմ, սա կտված էր, կոտ նշուր։ Դե, համեցեք։ Ապրես կարը։ Սիրելի կոլեգաներ, համեցեք, սկսենք, հա։ Արմեն Գագրիչ, ձեր ֆոկուսն արդեն ցույց եք տվել, հա։ Կարո, հիշիր, այստեղ կրկես չէ։ Լա, ուզում եք ես ֆոկուս ցույց տամ։ Տվայնությունը 18 ըստ ձերների։ Տեսեք, կարո, ինչ էլ ճիշտ ասես։ Շնորհակալություն, ծափարություններ պետք չեն։ Մերսի։ Դրանից դեռ լսում ես։ Տես, Արմեն, հաթը ձերս չի կտրի։ Այդպեսի սովորություն չունեմ։ Վերսեսու։ Ինչ։ Խմիր։ Հաճիկո, իտարվերություն ձեզ ես կաց սիրում եմ։ Աչկո, ուղիղ 21, սել ձեզ։ Քսան։ 21, Արմեն Գագիչ, 20։ 21, 20, Արմեն Գագիչ, 21, ուզում եք գրազգանք։ Տաս կտոցի վրա։ Թեք ուզ։ Աշխեն, էքսպրես անալիզմ։ Էքսպրես, էքսպրոմտ։ Արմեն։ Մի խոսիր։ Աչկո, ուղիղ 21, ապրես, կարո։ Բայց մի եվ նենեք կտոց, դուլ չեմ տո։ Լսիր, դու սրա վերջը պիտի տաս, թե ոչ։ Մարճակալը ջարդու խուրտ արեցին։ Իսկ ինչի թե պետ մարճակալ առանցին։ Թող թրվրան, չէ որ մենք երբեք նրա թուլ չենք տրել։ Գանե։ Այսօր, երբ ես վերջին անգամ ձեզ հետ, ինչ-որ մեղ զգացի նրանց հանդեպ։ Եվի, այն ամենը չեն կար ինչ կարող ենք անել։ Ասում ես չեն կարել։ Ինչ չեն կարել։ Շատ հետաքրքիր է իմանալ։ Դա։ Երևի այնքան ժամանակ չենք տրամադրել նրանց, ինչքան կարող ենք։ Ունակավ իր ծնողներ։ Շնորհակալ եմ, Արմեն ջան, շատ շնորհակալ եմ։ Ավելի գեղեցիկ խոսքեր դու ինձ համար այսօր չէիր գտնի։ Բայց ոչինչ, բավը դու բանտ կնստես և ամեն ինչ կփոխվի։ Ամբողջ օրը երեխաների հետ կանցկացնեմ, Եվրոպա շրջագայության կտանեմ։ Սրիկայ մեկ։ Գանեք, ես այդ խոսել չի լինում։ Չես հասկանում, ես նախապես կարոտում եմ ձեզ, տխրում,
Քեզ ինչ կա որ կնստես ու քո համար հանգիստ կտխրես։ Իսկ ես ինչ պետք է անեմ, ինչ պետք է անեմ, ախր ես ինչ կարող եմ անել երկու երեխայի հետ։ Կապիտակ մասկա։ Խելքը թրծրել ես։ Մարո, Գագիկ, պատրաստվեք։ Ուր։ Շուկային գնում։ Տանն ամեն ինչ կա, պետք չի։ Ոչինչ, թող շատ լինի։ Գոնե միար ժամանակ ապահով կլինեք։ Ձեր մոտ եղանակ։ Արա Եվանդրը սխարվել իրար։ Եղանակ եք տենում։ Ես աշխեն դուրա է։ Մի աշխենին ասեք գա։ Սպասի, սպասի, ես ուր ես գրը։ Այսօր ես եմ նմու շվերսվելու։ Դե դու։ Հոնիկ։ Աշխեն դուրա։ Նմուշը այս ու հետե։ Եթե դուք դեմ չեք։ Ես եմ վերսնելու։ Դեմ չեմ։ Ահա, ընտրեմ նմուշը։ Շնորհակալ եմ, շատ հաճելի սերուցքեր։ Մենք էլ գիտենք թե սերուցքը որտեղ է լինում։ Մյուս դրվածը։ Հաց այդ ում եմ։ Սավիսր։ Բրեմ նենի։ Սրա եք դնես տեղը։ Ե։ Մալադեց։ Դուք ել։ Մալադեց։ Ե։ Նրի սրանտես եք։ Չամադանս։ Չամադանս։ Մաշնե խոտուր գալսեմ։ Մաշնե խոտուր գալսեմ։ Ասկոց ենք էլ ենք էլ մովսես։ Բարև ժողովուրդ։ Ես խնդրում եմ բացատրես, ստեղ տեր նովա։ Յա։ Լավելի դրա ժամանակ, նա գիտես իմ նարկում ինչա կատարվում։ Ամոտ, ոչ հարգանք կա, ոչ պատիվ։ Մի խանգարի, հետ ճամբրուկտը վերցու սեղանից։ Ահա, թողմըն այս ուրծանում դուսա պիտի նշենք։ Մովսես։ Այդ քո թատրոնին վերջ դուր եղավ։ Ուրեմն ես ծնունդի իրավունք չունեմ։ Ունես, բայց տարին մեկ անգամ, մի օր։ Այսօր ինձ հետ օրնա։ Հաստատ։ Հա, հաստատ։ Լավ։ Մովսես։ Համը։ Ես ուզում եմ քո ծննդյանարդիվ նվիրել այս ժամացույցը և ոչ միայն իմ անունից, այլև ընդհանրապես մեր կոլեկտիվի ամբողջ կոմբինատի անունից։ Արմեն Վերստուր, անհարմար է, Արմեն, Արմեն, որ չէ, կնեղանամ, շնորհավորում եմ քեզ, հաջողություն եմ մաղթում եւ ընդհանրապես Աշխեն, անալիզը պատրաստ է, տվեք Մովսեսին, թող գնա, ապրես։ Տուր։ Սա էլ մեր կողմ։ Հա, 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 տուր, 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 շնորհակալ եմ։ Ամեն ինչ ճիշտ գրել եք։ Մեր կողերը մի օր լեզու են առնելու ու գալ ստեղ։ Կարո։ Այո, լսում եմ այմ ենգը։ Կարող, խնդրում եմ, սահացնես նորացնին։ Ահա, էղա։ Ոյ, ինչ էլ ծանր է։ Այմ ենգը գիտվիչ, չեք ասի ժամը քանիցն է։ Լսիր, կարող, պարզ է, պարզ է։ Արգելի նորացի, դուք դեր կյանքրուկը մորացակ։
Իդեպ մեր կոլեկտիվում ծննդանորեն ընդունված են շել կաթի կոկտեյլով։ Այդպես որ խնդրեմ։ Բայց դու իմ դուրն եկար, գիտես։ Ես էլ ձեզ շատ սիրեցի։ Շատ խելոք աչքեր ունես և գիրք կարդալ ես սիրում։ Բայց ինչ գիրք։ Չեխով։ Դետեկտիվ։ Կրայեցի։ Սպասի, սպասի, սպասի։ Դու նկատել ես այդ Արմենի բերերի գույնը։ Ա, իսկ ինչ կա որ։ Դու այդ մարդուց զգուշ մնա։ Բայց ինչի։ Հետո կիմանաս։ Մոնիկ, ինչ են գեր Մովսես։ Ծնունդը դերպա։ Չեմ հիշում։ Ես քեզ նվեր։ Ինչ պատահեց։ Բարիկ, բարիկ, մի անհանգստացի, ես այստեղ եմ։ Մուշը, մուշը, այդ ինչ ուրես պահելու, որ այդ բանը կպցնում ես։ Գնա գործի դե։ Թեկնածուական աշխատավարձը։ Ես, պլպլացնում ես։ Հա, պլպլացնում ես։ Հա, լավ ես անում, լավ ես անում, բայց խմելու ջուրը ափսոս է։ Խնայեցեք։ Ես կսա։ Բա, ասաթու է ճանկը։ Դրա ժամանակն է, մեքենան մարդկի։ Բարև Արմեն։ Բարև ձեզ, Լարսուեն։ Արմեն, ես քեզ ինչ էի հարցնելու, դու չես հիշում։ Գագիկ, իսկ դու հիշում ես։ Ոչ։ Ուրեմն կարևոր բան չի, որ չես հիշում։ Աշոտ ջան, Աշոտ։ Հը։ Ուրը ճաշ դարձավ է։ Այ փիսո, բա դրա վախտն ա։ Ես եկա։ Ինչքան կարելի է քեզ սպասել։ Չեմ որ քաղաք են գնալու։ Գնացինք։ Բարև Աշոտ։ Մուշե, ողջույն։ Լրիվ քեզ դեր քաշել է։ Բա դու խոսալու տեղ ունես, առասը բանի մանիք։ Սկա դրա մեջ են նրախին գիրկ նվերտը վինք, ետո ինչ կա։ Սրանք էր ուտկան է զվատ կաչիք։ Սրիկա, կաշվարք է։ Ես, ինչու, դու դրաստում ես։ Ես կո տարիքում, այո, մի հատ էլ փորձեք։ Եվ քարված։ Դուրս եկա, դուրս եկա, քիչ բայց։ Ինչ է։ Կարծում եք վախից եմ փախչում, հա։ Ահա։ Պարզապես դեր հեղինակությունն էի խնայում։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Իդեպ դետեկտիվ չեմ սիրում։ Պարզապես վերցրի, որ մարդու չունեղացնեմ։ Ստում ես։ Դու կաշարք ես լսել։ Կաշարք։ Լավ, լավ թող ձեր ասածը լինի։ Հիմա ով չի վերցին։ Ես առաջինն եմ, վերջինն եմ։ Դե ինչ եք լավ, ասելու բան չունեմ։ Արմեն Գագիկովիչ, մի ձեր շուրջը նայեք, տեսեք թե ինչ է կատարվում։ Իսկ գուցե դուք կարճատես։ Ոչ։ Պարզապես մեր տեսողությունն է դամեր։ Ափսոս։ Մեղք ես։ Մեղք։ Ես երևի պետք է նոր աշխատանք որոնեմ։ Ոչ։ Վերցու գնա այստեղից, ելականը շուտ գնա, քանի պարտը չի ուզը, գնա էր այմ արդ բար։ Ախ, Արմեն, Արմեն։ Բախ, բաժան ով ստեղ է սխալ, դու սեկան։ Օնիկ։ Հա։ Զոնտիկը պետ։ Հա։ Զոնտիկը պետ։ Հա, հիմա, ես ռոպիս։ Մենք լրիվ կրակ եք ինչ։ Հայրիկին չենք այդ կանշատ կարտանի, չենք կարող մի ուրի
ba. Vaghe chilini, balikcha. Inchu ayrik, inchu chilini. Korupite vaghe yes meknumem gortsugman. Delav, hima vor votki tak chenknek, yekek aystegh kannek. Aha. Gagik, lesum es? Yeresun kopik. İnç ama zen çek. Dela 10 kilon 4 rublov tvek versne. Lese kove ten zaret turanum. İnç e gerkum? Himi du im aprank ke savanum te yerkes. Dela vira gnov tur versne. İnç kukla pamitor he. Lese çek karok mi ki çara gatsne. Bu azar tali çek apel. İnç e verçin or ne? İşte te verçin mi? Ya. Hadi kandakta kazat vermişti. İşte rakavsın, balik. Սոկեմենտին ձեր չեմ տալիս, նույն մածունն է միայն C վիտամինով։ Մոսկվայում պատրաստում են, դու չես կարող։ Ճիշտ է ասում։ Մոսկվայում վիտամինով կեֆիրն են պատրաստում եւ ոչ թե մածունը։ Հետո արդեն ջան, հայերը դալերով մածունը կերել են առանց վիտամինի։ Հիմա վիտամինը ինչ անհրաժեշտություն դարձավ, չեմ հասկանում։ Արի։ Այ մար դրա հոգնել են ձեզ տվել։ Քո գործը որակին հետևելն է։ Այդ դրա համար կարող ես կաշից քերթել։ Որտեղն եկավ, կքերթեմ։ Բայց Խորեն ջան, հավատա ինձ, շատ կարևոր գործ է։ Կպել են փոք չեն գալիս։ Կարևորը, մի շիշ խմեցիր եւ վիտամինների նորմալ պատրաստ կլինես։ Մեզ մոտ չի գնա այդ մատունը, հասկացիր։ Մենք Մոսկվայում չենք, մեզ մոտ շուկայում կլոր տարին կանաչի կա։ Բայց դա վիտամին չի։ Իսկ դու գիտես զմրանը շուկայում կանաչին ինչ արժե։ Ճիշտ է ասում Խորեն ջան, զմրանը շուկայում վիտամինները շատ թանկ են։ Արի փորձենք հեն։ Փորձենք։ Ուրեմն պայմանավորվեցինք։ Ուրեմն գործից հետո մնում ենք դու, ես, Խորենը եւ մեր նոր լաբորանտը։ Որ լաբորանտը։ Էն որը հետեւից ընկած վազում էիր։ Հա, մրցման էինք ելել։ Եվ փախտեց։ Ոչես։ Ես չէ։ Բայց առայժմ։ Hakinel yot. Armencan. Hişeci. Hişeci hiç bir diyaseyi. Hayır, verela kaşkartum. Du gınate, gez kıgam. Gına, gına. Armencan. Մինչև վաղը պարտկո մի 10,000 ռուբլի չես տա։ Ինչքան։ Դելա մի խեղճացի։ Գիտեմ որտեղ ես աշխատում։ Որտեղ եմ աշխատում։ Փող տպելու գործիքը գիտես, որ հիմա կացի կոմբինատ են անվանում։ Վերցրին, չիս ձեր գարեջրի կրպակը ինչպես են անվանում։
Հիմա։ Հա։ Դրան ասում են, ոչ ալկոհոլային խմիչքերի տաղավար։ Էդպես են ասում։ Այ պապաս, լավ էր ասում։ Ասում էր, հարևանը, հարևանեց, պետք է բարեկամություն անի։ Հա։ Դե եթե չես կարող, ինչ անենք, մարդ ես, աստված չես օգնական։ Մուշե։ Էդ ինչ ես անում։ Չլինի գողերից ես վախենում։ Ջանըմ, գողերը գիտության թեկնածների տները չեն մտնում։ Կատուները հոգիս հանեցին, կատուները ելումուտ են անում իրենց տանպես։ Ես մի բռնի։ Չէ, ես մի հոգու բան չի։ Բա ինչ անեմ։ Հը, բան ասա։ Ես մի բռնի։ Աստոր ջան, կեսորները բրա ջան։ Հեռու մի գնա։ Վարձասրու արմեն ջան։ Վարձասրու ասես։ Մի քիչ էլ լավ։ Այսպես լավ, բայ ախերս։ Ուշես, դու հարազատ եղբայր ունես, կամ քեզ նման բարեկամ։ Ես մեր ցեղի ամենավերջին տղամարդն եմ։ Շուկայում մեկին տեսա, իսկը դու, ոնց որ խնձորը կիսած։ Որ կատ փորպրես, մենք հայերս բոլորը սիրար, հարազատ ենք ու բարեկամ։ Ապրես, Արմեն ջան, ապրես, շատ ապրես, լավ հարևանը, վատ հարևանից լավա։ Այդ պապ էր ասում։ Մեծ պապս էր ասում, լավ էր ասում, լավ։ Լա էր ծուրենույի։ Համե։ Մի երկու տարով որպես լավ հարևան ինձ չէիք ընկերակցի, հա։ Ես։ Հերանոց խերով բաց արա։ Լավա, լավա, Իսկ, Գանես, դուր ինչի աբաց, մարդա եկել։ Գայանե, ես տանը մարդ կա թե չէ։ Բանա պատայի։ Է, կարոն է եկել։ Արմեն, մի ժամ է ինչ չկաս, թվացավ էր շություն։ Ես չեմ կարող առանց կեզ, ես բան չեմ թողնի։ Գայդա, դե հանգստացիր։ Չեմ թողնի։ Գայն, ինչ ես անում, երեխաները կգա։ Դու ինձ իմը, երեխաները կգա։ Գայ։ Ես հիմա կգամ, գանը, Սոլակ ջան, հանգստացի։ Հանգստացի, Սոլակ ջան։ Սողին խաղան, Սողին բապայց կասեր։ Հանգստացի, գրատուր։ Ես հիմա, Սոլակնա։ Ինչ ես ուզում այդ տղա։ Ինչու ես բղավում։ Ես կարծում էի ծոլակն է հարևանս։ Եվ ինչու ես տկլոր։ Մայ։
Գուլչիկ Մարտավնա, դուք նստեք, ես Ուրախ չիկս Նա պարկած է Ինչու? Հիվանդ է Ոչ Այսինքն մի քիչ գլուխն է ցավում Դուք նստեք Գուլչիկ Մարտավնա, նա հիմա կգա Որոշեցի տեղափոխվել ձեզ մոտ Կապրեմ այնքան ժամանակ, քանի դու կբացակայես Այնպես որ սիրելի Արմեն դու կարող ես հանգիստ թռչով նստել Շնորհակալություն, մամա Միշտ ապիր Բարև, մամա Ես դեր իմ խոսքը չեմ ասել, աղջիկս Մայրիկ Տարապյալս Արմեն Երբ ես քեզ առաջին անգամ տեսա Քո այդ Բեղերը Ես հասկացա, որ իմ աղջիկը Օրինավոր մարդու է արժանի Ինչ ես ասում, Մայրիկ Ներիր, ես այսօր ամեն ինչ պետք է ասեմ Այո Արմեն, ես քեզ երկար տարիներ չսիրեցի, չսիրեցի, որևէտև դու ոչ խելացի ես, ոչ ինտելիգենտ, ներիր, հիմնովին անդաստիրակ, այո, ես երկար, երկար տարիներ չսիրեցի, բայց ինչպես հաճախ է պատահում, Ի վերջո սիրեցի քեզ, չէ որ դու իմ խեղճ գառնուկների հայրն ես, ներս բերեք իրերս, Արմեն, այնտեղ վերելակի մոտ, Աղջ մայրիկ Հանցտացիր աղջ Հանցտացիր Ինչ ծանր տորդ է Ոչ, նոտաներս են Մայրիկ, ինչպես ես կարշտվել այդ քանը Աղջիկս, արվեստը ծանրություն չի պատճարում Դրանք արյաներն են, որոնք ես կատարել եմ Հիշում ես, ինչպես է երկում տրավյատը La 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 Ոչ, այդ ես եմ սխալվել, դե ես գնացի ձեզ շխանգարեմ, իրար հրաժեշտ տվեք, Արմենք ես համար կոնսուլտանտ եմ հրավիրել, նա կգա ավելի ուշ. Ինչ կոնսուլտանտ լուսիք Մարտավնա? Քրեական, նա իր փորձը քեզ կհաղորդի, ստեսյուն, դե մինչե վաղ աղջիկս. Ստեսություն, Մայրիկ. Գայմե! Ինչ? Այդ քո մտահաղացումն է թե մորդ? Արմեն ջան, հասկանում եմ Ոչ մի ջան Ամբողջ կյանքում Ես քո եւ քո մոր համար միշտ վատն եմ եղել Դուք երբեք ինչ չեք սիրել, երբեք Բայց Եվ նույնիսկ այսօր ին վերջին օրին տոնացնում եք Հա, ես հանտաշ եմ, անդաստերակ Բայց ոչինչ Հիմա դու ազատ ես եւ կարող ես քո եւ քո մոր համար մի ուրիշ Ձեր ճաշակով մարդ ճարել Ապուշ Իմա, ոչ ինչ ես ասկոնում Ապուշ, ոյակապ, լավ Արմեն ջան, գներ ես, Արմեն ուր Չա ճիշտ բնում հագրեցիր Ուր ես գնում Բան Այդ բանը մի արա Տիկին, թույլ տվեք անցնել Արմեն ջան, ախր Հայրի դու ասեն մեկնում ես, գործուղ ման Երեխաներ, ձեր հայրիկին... Ուտ! Երեխաներ, ձեր հայրիկը հրավիրել է մեզ մոտ ապրելու տատիկին։ Սա էլ նրա ճամպրուկն է։ Չի Արմեն։ Thank you.
Garajo. Bari bak Bezcan, bari Lonses. Hiç kaçka. Ne söylesin kızım? Aşkatan kim? Ari nasıl tanem? Yesin kız kalsın. Aile Ari nasıl? Nasıl? Ama iki lan inçi amare nasıl? Uğuk gör. Lonses'e kajo. Bir tas tarika lini var ilaç çektesin lan? Aveli. Ay dense, dense. Mi tarit revkenk, mi bakum, mi povatsumenk metasel, iski bayrat destel çenkar. Nasıl hem mes martes zansel ha? İnç esas. İnç mes martes. De lav lav, hames kutsun mi ara, bapet ove zansel ha? İnç pet. İnç o kenk esil vesiyort ne metel kes pet. Ay kajo, kajo. Ginet çikitese, ginet. İnç gayr edel mınatsel ha? De lav, o çinç, ima bakıt veres, indes hafritek. Երբ եք շերսովելու։ Ես ինչ ես անում։ Վախեցար կյաժո։ Ով ռիսկի չի դիմում թող չապրի։ Ուկաս, իսկ դու որտեղ ես աշխատում։ Արևտրի ցանցում, էքսպորտ, ինպորտ, ամեն ինչ ձեռքիս տակով է անց։ Հիմա ունիտազի վրա եմ նստած։ Շենքի սկեսը ֆինականով ապահովել է, քոնը ինչական է։ Չգիտեմ, սպիտակ։ Մեր, է? Այդ տղա չես ամաչում, բակոնի ման մարդը 30 ռուբլանոցի վրա կնստիս։ Հենց վաղակեզ մի հատ ռոզմարի կուղարկեմ, գույնը մարսկայը վալնա, հակավորական գա քեզ օրինակ, ե, ինչ պատահեց։ Քեզ ինչ եղավ, կյաժո։ Ուղղակի մտածեցի, թե մարդիկ ինչ մեծ հոգատարությամբ են վերաբերվում մարդնի որոշ մասերին։ Շատ իզուր ես դիտալ, դա առաջադիմություն է։ Մարդիկ ուզում են գեղեցիկ ապրել, կոմֆորտով։ Մաքսիմ Գորկին ինչ ասել, մարդու մոտ ամեն ինչ պետք է գեղեցիկ լինի։ Մարդու մեջ, Չեխովն է ասել։ Այ, տեսնում ես, Չեխովն էլ է ասել, ես էլ եմ ասել։ Բավո, ժամանակներն են ուրիշ, Գյաժո ջան, ժամանակները։ Դու հլա հիշի ինչ էինք փոքր ժամանակ, ինչ էինք ասում, փալաս, իսկ հիմա փարկ ասում, ամբողջ քաղաքը ինձ բարևում է, պրոֆեսորներ, ակադեմիկոսներ, դերասաններ, ունիտաս բոլորին էլ հարկավոր է, չէ։ Ես է քո հիմնարկը։ Իսկ ինչ գիտես, որ այստեղ եմ աշխատում։ Ես քո մասին շատ բան գիտեմ։ Որտեղից։ Ինչ կարևոր է որտեղից։ Որ ասում եմ, գիտեմ։ Բայց ումից։ Մովսեսից։ Ահա թե ինչ։ Ուրեմն այնքան էլ պատահական չէր մեր հանդիպումը։ Եվ ինչ են ահուզում? Քոլավ, Գյաժո ջան, ասում ես իրտը ծավում է այդ մարդու ապրելու վրա, հինգ տարի է նույն վերարկուն է հագնում, կնոջ ներեխեքին մի կարգին նվեր չի կարողանում առնել։ Եվ ինչ, նա կարող է աշխատավարձը բարձրացնել։ Չէ, հա, աշխատավարձը ֆինանսների մինիստրի գործն է, մենք ինչ, փոքր մարդիկ ենք, բայց մենք էլ կարող ենք մի բան անել, եթե իրար օգնենք։ Եվ ինչով ես պետք է օգնեմ Մովսեսին։ Դո Մովսեսն ինչ, Մովսեսը ճիճու է, բայց նրա հետևում կարգին մարդիկ են կանգնում, իսկական տղեր, գործ անում, դու նրանց պետք ես, այ Գյաժո ջան, հասկացի, ոսկու կարասի վրա նստած ես և մարդու էլ չես թողնում, որ մոտենա, եթե այդ թղթի վրա ամեն ինչ տեղը տեղին է, ով պիտի հասկանա այդ կաթը յուղոտ է թե անիմ, բայց դրա փոխարեն տոննաներով կաթ կլցնենք խանութները, դե ինչ խոսք, ոչ ամեն խանութ, այդ Գյաժո բոլորի համար է լավ կլինի, քեզ էլ, նրանց էլ, իսկ ամենակարևորը, ժողովրդին։ Հա, հա, նրա ինչին է պետք էդ այդ տավելորդ յուղը, գիտես ինչ էր է լինում դրանից, ինֆարկտ, կատված, ռադիկուլիտ, դո ինչ ասես լինում է, վերջապես մենք էլ պտի մտածենք մեր ժողովրդի մասին, չէ։ Հա, քիչ էր մնում մորանայի, Մովսեսը խնդրեց, որ տամ քեզ։ Սա ինչ է։ Վերցրու ասաց քոնը։ Սա իմը չէ, իմը չայկա էր։ Չռավ դարձավ սեյկո։ Ուկաս, մենք իրար 10 տարի չէինք հանդիպել։
Vay te avelin, իսկ ինչ կա որ? Համարիր որ այսօր էլ չհանդիպեցինք։ Քյաժո, չհասկացա։ Չհասկացար? Քեզ ինչ եղավ, քյաժո։ Քականաս այդ Մովսեսիդ կասես, որտեղ բռնել եմ։ Հիմա հասկացար? Եվ շնորհակալություն հայտնի, որ ես հիշում եմ մեր մանկությունը։ Լսպացի, դա դու ինձ ինչ կարող ես անել, ես մենակս կես ոչ խարե մոտում։ Կամար չես տեսնում։ Դու ես տեղ ինչ ես անում է։ Ոչ խարե մարածասնում։ Հանգարում ես։ Կանաչ գույնին է։ Կամպեր ես։ Պարզե, մի ռոպե։ Ամեն ինչ ես անում։ Գայ ջան, ժպտա։ Խնդրում եմ քեզ։ Բարձող, դե թող։ Գայ, մի անգամ, դե ժպտա։ Ամեն բարձող։ Շատ եմ խնդրում։ Հայրա։ Խնդրում եմ, ժպտա, գայ։ Լավ, կժպտամ։ Ժպտատ։ Պատրաստվեք, գնում ենք Սևան։ Շուտ, արագացրեք, կագիկ, գայ, գայջան։ Արմեն, ես քեզ լսում եմ, սիրելիս, ծնկաչոր, խոնարհծառատ մինչև վերջ։ Մենք ոչ մի տեղ էլ չենք գնա։ Ինչու, իսկ ով կարող է մեզ արգելել, հա։ Ով, արմեն, դու քաղաքից չբացակայելու ստորագրություն ես տվել։ Մենք կտանք էլի։ Սպասի է։ Մի քիչ էլ մնաց թոքերի բորբոքում ես տանալու։ Ինչ թոքերի բորբոքում, ինչ բան։ Արի։ Չէ, չեմ հասկանում։ Դու մի քիչ էլ մնաց սարճելու ես։ Ախրամը մեկի բերանը առանձին կապել էի, որ իրար չխառնվեն։ Ախր ինչ էիր մանգալի այդ տղա։ Ահա։ Գտանք։ Գտանք։ Գտածդ ոսկի, հա։ Սիրելին ես։ Ոսկի ա, բա ինչ։ Այ։ Է, մածունա։ Դե ինչ հավաքվել է։ Տափեք, բոլորն արդեն այստեղ են։ Հա։ Ահա։ Դե դու ներս գնա։ Դու ներս մտիր մեջ։ Աշխեն, անցես։ Արմեն Գագիկ, հեղինակը դուք եք, դուք էլ, հա։ Էլի փիլիսոփայում է։ Մտիր։ Դե այդ դեպքում դուք առաջինը ներս գնացեք, իսկ նշանարեք, իսկ ես կբերեմ։ Ճիշտ է ասում Արմեն ջան, գնանք։ Գնացեք։ Եխոր։ Ասեմ։ Երևի լծրու։ Եղավ։ Հա։ Համեցեք։ Իհարկե շատ ճիշտ է, բայց ստացվեց։ Իրոք լավն է։ Լավն է։ Լավ մածուն է։ Շատ լավ մածուն է։ Տեխատային։ Այս մածունից նույնիսկ մեր աշխատողներից մեկի գլխի մազերը սկսեցին աճել։ Ում։ Մեր լաբորանտներից մեկի բեխերը։ Դե կարծում եմ, որ ստացվել է։ Տեսա նա ինչ։ Շնորհակալ եմ։ Ուրեմն
Մենք կարող ենք սկսել նոր մածունի արտադրություն։ Մեր էքսպերտիզի տվյալներից հետո կտրեմ։ Ան արցանագրում ես։ Այո, Արմեն Գագիկովիչ։ Դե եթե դուք սկզբունքորեն համաձայն եք, այդ դեպքում մենք խնդրում ենք մինիստրությանը միջոցներ տրամադրել երրորդ արտադրամասի վերակառուցման համար։ Խորեն։ Սա էլ վերակառուցման տեխնիկատնտեսական հիմնավորումը։ Բայց ինչ եք ասում, ի՞նչ վերակառուցում, ընդամենը մի մածունի համար։ Ոչ միայն։ Չնայած միայն դրամալ էլ կարելի էր։ Աննա, արցանագրությունը կարդա։ Քաղված կարցանագրությունից։ Կեցեք, օգտակար գործ է կարել։ Վերուկ ջան, դու չես հակարտ ես սարքել, հա՞։ Ինչ որ նախորդ գերաբաշխում եք արել, թատրոն եք սարքել։ Էսպիսի լուրջ գործ եք ձեռնարկել Սմբատ ջան։ Բայց էլ չանեք, հասկացիր, ինձ սարքավորումներով երկար չես ձգի, վերակառուցում ես օդ ու ջրի պես։ Վերուկ ջան, այդ հարցերը ես մենակ չեմ լուծում։ Չեմ հասկանում դեռ։ Քան ժամանակ տանջվեցին տեսար, լավ չեղա։ Հա, այ տղա, բեղերը դուր են։ Հա՞։ Խոստանում եմ, վերակառուցման հենց առաջին օրը աճեցներ։ Շատ մեծ էր, երևի մի 3 մետր կլիներ, դե չէ, չափազանց 2.5 մետր։ Սկսեց շարժվել, շարժվեց, դպրտաց, խլրտաց, կապեցի, ձգեցի։ Լսի, հիմա ինչ-որ բան է վարվում։ Չէ։ Հայելի, հոտ է գալիս։ Ես եմ վարվում։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Մայրիկի ուղարկած կոնսուլտանտն է։ Այո։ Խնդրեմ, նստեք։ Շնորհակալ եմ։ Հասմիկ, Գագիկ, հապա շուտ դուրս եկեք, արագացրեք։ Ես չէ, գնացեք բակ խաղալու։ Ես խաղում եմ։ Գնացեք բակ խաղալու։ Քեզանին քշելու։ Լավ, լավ, դուրս եկեք։ Սիմոն, նստեք, նստեք։ Արմեն, Պապս է։ Զոկանչս է, դերևից մեկում։ Լուսինե Վարդանն ամպարկեշտ կինը։ Այո։ Երեխաներս։ Ցոլակն է, հարևանս։ Ներեխություն, իսկ դուք վաղուց եք այնտեղից։ 14 ամիս և 15 օր։ Իսկ այնտեղ ինչքան։ 854։ Ինչ։ Որ։ Ուրեմն 365-ը 2 անգամ, 700-ը 2.5 տարի։ 854 օր։ Ասացեք, իսկ ինչպես են այնտեղ կերակրում, հա՞։ Կոպիտ։ Ինչպես։ Կոպիտ, բայց շատ առողջ եւ սննդարար կերակուր է գիտեք։ Գերեք։ Ցոլակն է։ Մի գուցե սուրճը խմեք։ Հաճույքով։ Եթե նեղություն չի պատճառ։ Ես հիմա։ Կինս է։ Իհարկե։ Նեղություն, իսկ դուք ով եք։ Ասենք Սիմոնն ենք։ Ձեր մասնակիտությամբ։ Ինժեներ էլեկտրոնիկ։ Իսկ ինչպես հայտնվեցիք այնտեղ։ Մեքենա վաճառեցի։ Էլեկտրոնային։ Իսկ ով գնաց։ Արտամեկը։ Աղբրի ջան, արի մաքեզնից խոսենք, ամնակարևորը մեն չվերցնես։ Չգիտեմ, չեմ տեսել, չեմ լսել, փողերդ լավ ես պահել։ Ներեցեք, ձեր սուրճը շաքարով։ Մեկ կտոր ձեր թույլտվությամբ։ Եղավ։ Ասում ես, գլխիտ ինչ են ջարդել։ Չհասկացա։ Ձեզ որ հոտվածով են մեղսագրել։ Հա, սոցիալիստական սեփականության հապշտակման մասնակից։ Լուրջ գործ է, շատ լուրջ։
Բայց ավախ սա իմ մասնաճյուղը չէ, այնպես որ կներեք, գոլեգը, ես պետք է գնամ, առողջ մարմնում, առողջ հոգի։ Այո, իհարկե, շնորհակալություն։ Հաջողություն, գոլեգը։ Ստեսություն։ Ստեսություն։ Իսկ սուրճը։ Սուրճը։ Մեկ ուրիշ անգամ։ Գործեր, գործեր, գործեր։ Այդ դեպքում նորից ամեցեք, շատ հաճելի էր, այցելեք մեզ։ Հաճույքով։ Բայց վախենամ, որ երկար ժամանակ չկարողանամ օգտվել ձեր հրավերից, գուցե մի 7-8 տարի հետո։ Գայան է։ Ախր հոտվածը շատ բեսանդակուրի ջան։ Ինտ կաց։ Բեղեր ես։ Պապական։ Թրաշ ես։ Հանութներից մեկում վաճարվել է մեր կաթը, մեր կաթը, ցածր յուղենությամբ։ Չի կարող պատել։ Չի կարող պատել։ Հարավության քննի չէր եկել։ Ահա, խնդրեմ, Պետարևտրի Տեշյան եզրակացությունը, իսկ սա էլ արտադրանքի որակի վկայատղտիկ Սերապաչյանը։ Յուղենությունը համապատասխանում է ստանդարտին և քո ստորագրությունը։ Ստորագրությունը իմն է, բայց չի կարող պատել։ Արմեն, քեզ համար գլխով պատասխան կտամ, բայց ասա ինձ, այդ ստորագրությունը քոնն է, դե քոնը չէ։ Իմն է։ Անալիզներն ո՞վ է անում։ Աշխենը, մեկ-մեկ էլ կարոն։ Վստահում ես նրանց։ Աշխենին, ոնց որ ինձ։ Իսկ կարոյի։ Վստահում եմ։ Ֆոկուս է, գնամ մի 5 կիլոմետր քշեմ։ Քշեք։ Իսկ ես ինչ անում։ Ջան, սուրճ կմիր, սուրճը հանգստացնում եմ։ Երեխան, սարդ, երդվում եմ, ինչև գերագույն դատարան կհասնեմ, գլխավոր դատախազի մոտ, թող գան, թող բոլորը գան, թող գան ու տեսեք, թե ազնի մարդուտ ունե, թե գողի, խնդրեմ, համեցեք, եկեք տեսեք, էլ ոնց կլիներ, մարդը սխալմամբ ուրիշ թող տես տորագրել, հոտի տավորյալ չի արել, բոլոր սխալվողների մոր բարդ Ինչ, ինչ հանգստացիր, այդպես մի նայիր։ Դա սխալ մունք չեր։ Արմեն, դու գողություն ես արել։ Ինչ ես իմար հիմար դուրցալիս, իհարկե ոչ։ Բա ինչ։ Գայան, ես կեզ խնդրում եմ, իմա ինձ ոչ ինչ մի հարց։ Ես հետո մի օր ամեն ինչ կպատնեմ։ Մի օր ետ, 7-8 տարի հետո։ Իսկ անձամբ ես երեդասում դասեր առնել իրականությունից։ Ասում ես իրականությունից։ Այո։ Թե չէ, ինչ ասես, կարելի է գրել։ Դե պետք է չէ դպրոցում ասնել դրական հերոսիկին։ Իսկ դուք էտ հերոսին կյանքում գոնե մի անգամ տեսած կաք, ճիշտն ասած ինձ չի հաջողվել։ Կարո։ Ահա։ Մեր հայրերը նույնպես դասեր են առել իրականությունից, դաշան իրականությունից։ Պատկերացնում ես, եթե նրանք էլ մտածեին քոպես, ինչ կլինի։ Լավ էլի Արմեն Գագիկ, միայն խնդրում, հիմա բնակման արժանի պատմական դեպքեր, դեմքեր, ուրիշ ժամանակներ էին ախր։ Ուրիշ ժամանակներ էին, ասում ես։ Իսկ հիմա կարո, ինչ ժամանակ է։ Հիմա 17-ից 18 րոպե։ Եվ ցավոք սրտի ես արդեն ուշանում եմ, այնպես որ կշարունակենք մի ուրիշ անգամ։ Լսում եմ ձեզ։ Նոր ժամացույց է։ Որտեղից։ Գնել եմ։ Դե ես գնացի։ Քնի չի մոտ։ Ինչ եք ուզում ասել դրանք։ Անցյալ 5-7 օրը վերցրել կատինը մշ։ Ասենք թե ես։ Հետո։ Եվ յուղայնությունը համապատասխան մեր ստանդարտին։ Այո։ Իսկ ժամացույցը ստացել ես կաթի նմուշը փոխ գցելու համար։ Հիմա ինչ ես անել։ Ինչ եմ անել։ Մեկ չի թե ինչ։ Բախտս չբերեց, ուրիշներ ամբողջ կյանքում գողանում են, իսկ ես մի անգամից բռնվեցի։ Նույն դա է քեզ մտահոգում։ Այլ ուրիշ ինչ։
Թե ձեր կարծիքով բան տնկնելը քիչ է։ Ոչ, քիչ չէ, Կարո ջան։ Բայց ախր ուրիշ բաներ էլ կան։ Պատի, հարգան, կանոն։ Ճորում խոսքեր։ Ասել նեշտ։ Բայց երբ տեղը գա, ամեն ինչ կմոռանաս։ Դե լավ, համարիր, որ բախտը դերել է։ Չրիս չոր ես դուրս եկել։ Չհասկացա։ Չհասկանալու ինչ կա։ Հաստատիքի վրա ստորագրությունը, ուրեմն մեղավորը ես եմ։ Իսկությունը միայն ես եւ դու գիտենք, ուրիշ ոչ ոք։ Միայն ես եւ դուք։ Երկուսն ինչ քիչ է որ։ Հիմա դուք միանգամից քննիչի մոտ կվազեք։ Մատնի չեմ, չեմ վազի։ Ուզենաս ինքը կխոստովանես։ Դուր տեսնեմ։ Ինչ։ Ժամացույցը դուր։ Վերցրի։ Ya, Kajo, gideyim orka gaz. Mirope spasi, ez zelen. Moç Mirope. Ez ki şey izgur şartı. Zgur şunu da. To fina kana. Ez bakutsan ama. Ay ka pulu da vata. To kırsmar kezu. Ez ama suç net katas mofsesi. Gane esin kız kıversin. Լսում եմ։ Բարև ձեզ։ Գանե։ Ալո։ Ուհ։ Իհարկե հիշում եմ։ Վայ, ինչ եք ասում։ Եղավ։ Շնորհակալ։ Վերջացի, ուրիշ ինչ կիսատ պրատվան կասան եմ։ Դադեն է մահացել, այսօր հոգյանգիստն է։ Դադեն որ է։ Հեռավոր ազգական է, դու չես ճանաչում։ Պատրաստ եք գնանք։ Արմեն ջան, մեր գնալը պարտադիր չէ, շատ հեռու ազգական է։ Երեխաներին կանչի, հագնվեք գնանք, վերջի վերջո բարեկամ։ Լավ, լավ, տեսան արդեն, նստիր փիսո։ Աշմիր, Աշմիր, մեկ, երկու, Աշմիր, Տիկո։ Չէ, տոնա է ու։ Եղանակը զովացավ։ Բարի կուրեր, չես լսում։ Ой, Жанна, у вас все, у моих все кедары, Жанна, Жанна, Сирина. Ես գնամ ծաղիկները դնեմ, ցավակցություն հայտնեմ ու գամ։ Աջան, դու մեր դադեի ինչն ես։ Ասկականն եմ, կնոջս կողմից։
Karuga, du mer diyar hamo itavenes. Ha? Ha, mi ari yok ne yapacağım? Bırak. Başlasın. Lale. Du es? Gani yamusine. Հանգուցյալի ազգականն է։ Հա, ուրեմն այդյան ժամը 11-ից մինչև ժամը 1-ն է։ Արի էստեղ։ Ինչ ես գիտեդ խոտում ամենտեղ։ Դա քո ինչն է։ Ախր դու հոգյակում նրան տեսած էլ չկաս։ Գանի ջան, ախր հասկացիր, դա հին սովորույթ է։ Պետք է չէ հանգուցյալին հրաժեշտ տա։ Դու մեզ հրաժեշտ դու մուրացել ես վաղը ուրես գնում։ Արի գնանք տուն։ Գնացինք։ Ոչ։ Ինչ է ոչ։ Չեմ կարող։ Չեմ կարող։ Խոսք եմ տվել։ Այդ դեպքում կարող ես ամբողջ գիշեր նստել այստեղ։ Kardeşim, olur mu? Kezel hamdeli çok. Ես Արմեն Գագրիչին էի խնդրում։ Արմենը տանը չէ, ինչ կա որ։ Հա։ Դե լավ, ասեք որ կարոն էր հարցնում իրեն։ Կարոն դուք եք։ Այո։ Ախր ուր էիք։ Արմենը ամբողջ օրը ձեր զանգին էր սպասում։ Ես։ Լաց մի։ Պետք չէ, ես խնդրում եմ, պետք չէ հուզվել։ Դելաց մի եղեք, չարժի այդ սրիկան ձեր արցունքներին։ Ինչ? Ինչ ասացիր? Հապա մի կրկնիր, այդ ով է սրիկան։ Ես եմ այդ։ Ինչու ես սրիկա։ Ես արդեն քնիչին ամեն ինչ պատմել եմ։ Ամեն ինչ։ Այո։ Դե հիմա էլ ինձ պատմիր։ Լավ։ Եկել եմ ձեզ փոխարինելու։ Ինչ է դադեն, քեզ էլ է բարեկամ կարես։ Երջու բոլորս էլ իրար բարեկամ ենք։ Դե ինչ եք նստել, ես փոխարինեցի չէ։ Անհանգստանը ձեզ է սպասում։
La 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 Priam, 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 pam, vide, ri, la, la, di, la, di, tam. Priam, pam, pa, la, li, la, la, di, la, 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 la. Priam, pam, pa, priam, pam, pa, priam, pa, ta, pa, ta, pa, ta, pa, ta, pa, ta, pa, tam. La, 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 di, la, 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 di, la, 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 di, la, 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 la. Pa, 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 pi, ma, pa, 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 pi, ma, pa, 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 pi, ma, pa, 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 pi, eh. Armin, batara. Երեխաները կարծան ալ։ Հանդը ամպամի է։ Հավ է, ծամքոտը տկախի իստեղը։ Գանե, չվախեն ասը։ Նանանանինա։ Արմեն, ինչու սապրեցիր բեղերըդ։ Վրոշեցի նոր կյանք սկսել։ Արմեն։ Ինչ։ Ունքերըդ, նայիր։